անդրադառնանք տեղի ունեցած, հա, այսպես ասած, primaries-ին, ԿՊ-ի ներքին ընտրությանը, ձեզ զարմացրեց ձեր հավաքած ձայները վարկանիշով առաջատարներից էիք, ընդ որում ԿՊ կանանցից ամենաառաջինն էիք, նաև ներքին շրջանակներում ասում են, ինչպես է դա ստացվել, հեղափոխության ակտիվ մասնակցություն չի ունեցել, բայց նրանք, ովքեր 2018-ից այդ իրադարձությունների մեջ են եղել, ավելի քիչ ձայն են ստացել, ինչով է պայմանավորվում։ Նախ ես ասեմ, որ 2018 թվականին ես շատ ակտիվ մասնակցություն ունեցել եմ, սկսած 2007 թվականից է իմ քաղաքական եւ քաղաքացիական գործունեությունը եղել, եւ երկրորդը իհարկե ցանկացած ընտրության արդյունք եւ նման մրցակցային ընտրության արդյունքները միշտ էլ ոչ թե զարմացնում են, այո, ուրախացրեցին, եւ ես շնորհակալ եմ մեր բոլոր պատվիրակներին, ովքեր որ վստահության քվե են տվել ինձ եւ գնահատել են իմ վերջին տարիների, 7 տարիների քաղաքական գործունեությունը։ Հաշվի առնելով դա հնարավոր է, որ գործադիրից օրենսդիր տեղափոխվեք։ Ես կարծում եմ դրա մասին դեռ շատ շուտ է խոսելը։ Տիկին Ավանեսյան, ներողություն, երեկ տեղի ունեցած միջադեպից հետո այս պահին նոր տեղեկատվություն կա վիրավորների վիճակը ինչպես է գնահատում։ Նոր տեղեկատվությունը ըստ էության գիտեք, որ բավական ծանր են մեր պացիենտների վիճակը, իրականացվել են անհրաժեշտ վիրահատական միջամտությունները։ Հիմա լրացուցիչ այլ բան դե չեմ կարող ասել, գտնվում են բժշկական խիստ հսկողության ներքո։ Տիկին Ավանեսյան, երեկ մի գրառում էի կարել Facebook-ում, որ եթե դեղատոմսի ամսական միջին արժեքը, որը կազմում է 20,000 դրամ, 60+ տարիքի քաղաքացիների համար վճարում է պետությունը, սա որ խնդրեմ կմանրամասնեք, այսինքն եթե մի քաղաքացի գնում է 50,000 դրամի տեղ, նա պետք է ինքը վճարի, հա, իր դեղերի համար, իսկ եթե հենց 20,000-ի շրջանակում է պետությունը։ Չէ, լավ չեք գրածը լավ չեք բան արել, կարդացել։ Ես ռեպորտաժում հարցնում էի մեր դեղատան աշխատակցից, թե ինչքան է միջին էլեկտրոնային դեղատոմսի արժեքը կազմում։ Այսինքն միջինում մեր 65+ քաղաքացիները, երբ որ մոտենում են դեղատուն, ինչքան կկազմեր այն գումարը, եթե նրանք իրենց գրպանից վճարեին, եւ մեր դեղագետը նշեց, որ այն միջինում 20,000 դրամ է կազմում, եւ ես էլ հստակ ուրեմն գրել եմ, որ ստացվում է մեր 65+ տարիքի քաղաքացիները, ովքեր նախկինում ամսական միջինը 20,000 դրամ ծախսում էին իրենց կենսաթոշակից դեղեր գնելու համար, հիմա չեն ծախսում եւ դրա դիմաց վճարում է պետությունը։ Բայց նույն ուրեմն ռեպորտաժում խոսում էինք նաեւ մի պացիենտի մասին, ով որ օրինակ մինչեւ 100,000 դրամի դեղորայք է ստացել ապահովագրության շրջանակներում։ Այստեղ գումարի սահմանափակումը, սահմանափակման մասին չէր խոսքը գնում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ 60+5 տարիքի քաղաքացիները էլեկտրոնային, եթե ունեն դեղատոմս դուրս գրած, անվճար դրանք պետպատվերի շրջանակներում գնում են։ 65+ քաղաքացիները, գիտեք, հունվարի 1-ից պետության կողմից ապահովագրվել են եւ առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակներում դեղ օգտագործման մասը եւս ընդգրկված է եւ ցուցակը հրապարակված է դեղերի հասանելի, կան դեղեր, որոնք ամբողջությամբ են փոխհատուցվում, կան դեղեր, որոնց համար կան համավճարներ եւ ըստ էության, այո, մեր 65+ տարիքի անձինք հունվարի 1-ից ապահովագրության շրջանակներում շատ մեծ ֆինանսական խնայողություններ են իրականացնում։ Սա ոչ չի վերաբերում միայն դեղերին, այլ նաև հենց բուժօգնություն ստանալու մասով 65+ քաղաքացիների ընդհանուր համամասնությունը մեր այցերի թվի մեջ, որ դիտարկում ենք, 50%-ից ավել է։ Ես սա էլ ուզում եմ ընդգծել, որ տարիներով կուտակված մեր քաղաքացիների առողջական խնդիրները ի վերջո լուծում են ստանում, ի վերջո մեր սիրելի հայրենակիցները կարողանում են վերականգնել իրենց շարժունակությունը, փրկվում է նրանց կյանքը։ Սա մեր ամենակարևոր ձեռքբերումն է։ Տիկին Ավանեսյան, երեկ տաքսիստները ակցիա էին իրականացնում, ասում էին, որ մենք ապահովագրություն չենք ստանում, սակայն մենք հարկ ենք վճարում, եւ ինչու չենք օգտվում ապահովագրության վճարի, ապահովագրությունից։ Ուրեմն տեսեք, քաղաքացիաիրավական պայմանագրերով աշխատողները ապահովագրվելու են 2027 թվականի հունվարի 1-ից, բայց ճիշտն ասած ինձ համար շատ ուրախալի է, որ մեր տաքսի ուրեմն վարորդները, տեսնելով ապահովագրության այն կարևոր ձեռքբերումը, որը մեր այլ քաղաքացիներ ունեն, իրենք եւս հայտ են ներկայացրել, որ ընդգրկվեն ապահովագրության շրջանակներում։ Մենք առաջիկայում իհարկե կքննարկենք այս հարցերը եւ կհասկանանք ինչ հնարավորություններ ունենք ըստ էության մինչեւ 2027 թվականի հունվարի 1-ը նրանց եւս դիտարկելու։